2013 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին Հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի մի շարք երիտասարդների նախաձեռնությամբ հիմնվեց Յոթվերք եկեղեցու բարեգործական ջոկատը մեր թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Միքայել եպիսկոպոս Աջապայանի օգնությամբ հիմնական նպատակը խմբի գործունեության դա Գյումրի քաղաքում անապահով ընտանիքներին տարբեր տեսակի աջակցություն ցուցաբերելն էր։ Դա կլինի կայունական պիտույքների տեսքով, հագուստի տեսքով, նույնիսկ բնակարանով ապահովելու տեսքով։ Հոկտեմբեր ամսին մեկնարկեց մի ծրագիր, որը հետագայում ամբողջ Հայաստանում մեծամասշտաբ արձագանք ունեցավ եւ ճանաչելիություն ունեցավ, դա մեկ բացիկ մեկ բնակարան ծրագիրն էր։ Ծրագրի շրջանակներում նախատեսվել էր տպագրել 15000 բացիկներ, որոնցից յուրաքանչյուրը պետք է վաճառվեր $1 համարժեք դրամով եւ հավաքված գումարով գնվեր մեկ բնակարան, մեկ անօթևան ընտանիքի համար։ Եվ դեկտեմբերի վերջերին արդեն մոտ 19-20-ի կողմ կարողացանք ավարտել ծրագիրը եւ այդ տարի ունեցանք առաջին բնակարանամուտը նշող ընտանիքը, ով տնագից տեղափոխվեց նոր 40 բնակարան։ Սկզբանե բարեգործական ջոկատի հիմնական նպատակն էր կապողողակ հանդիսանալ այն մարդկանց միջև, ովքեր ունեն կարիքներ, եւ այն մարդկանց միջև, ովքեր ունեն այդ կարիքները բավարարելու հնարավորություններ։ Մեր ամենախոշոր ու կարող եմ ասել ամենաամբիցիոզ նպատակն էր փորձել անել այնպիսի ծրագիր, որի արդյունքում անօթևանության հարց կկարողանանք լուծել, գոնե ինչ-որ չափով։ 13 թվականը այդ առումով կարծում եմ բարեգործական ջոկատի համար բեկումնային դարձավ, առաջին ընտանիքը տեղափոխվեց Քարաշենտուն, այդ ընթացքում այդ ընտանիքի հայրը մեզ ասում էր, որ ինքը արդեն երկիրը լքելու շեմին է կանգնած։ Եվ այն նպատակը, որ մենք հետապնդում ենք, փաստորեն մենք հասանք այդ նպատակին, այսինքն այդ մարդկանց դուրս բերեցինք նաև երկիրը լքելու ճիրաններից, այդ իդեայի, այդ գաղափարի ճիրաններից դուրս բերեցինք։ Հիմնական նպատակներից էր այն, որ մարդկանց սովորական անհատների միջև սոցիալական պատասխանատվության տարը ներդնենք, որպեսզի նրանք կարողանան հասկանալ, մեզանից յուրաքանչյուրը կարողանա հասկանալ, որ ընդամենը 400 դրամով դու կարող ես լուծել ընտանիքի ապագայի խնդիր։ Դեկտեմբերի այդ օրը, երբ մենք տալիս ենք այդ տունը, այսինքն տվյալ ընտանիքի համար բնակարանամուտի օրը մեզ համար կարմիրով է նշվում։ Մենք չենք մոռանում այդ օրը եւ մենք մշտական կապի մեջ ենք այդ ընտանիքների հետ։ Մենք ընդամենը միջնորդներ էինք, մենք ընդամենը կազմակերպող կողմ ենք, բայց այդ ծրագիրը խորքի մեջ իրականացրեց ողջ Հայաստանը ու հայությունը, ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ Հայաստանից դուրս, որովհետեւ նաեւ Սփյուռքի գործոնը այստեղ կար, բացիկները նաեւ վաճառվել են եւ իրացվել են Հայաստանի սահմաններից դուրս։ Ընդհանուր առմամբ 2013 թվականից ի վեր բարեգործական ջոկատի հիմնադրման տարուց ի վեր 4 ընտանիք տեղափոխվել են Քարաշեն բնակարան։ Կառույցը ինքը որպես այդպեսին կոչվում է Շիրակի թեմի Սուրբ Յոթվերք եկեղեցու բարեգործական ջոկատ։ Ինքը իր մեջ ներառում էր ինչպես եկեղեցասեր երիտասարդաց միության անդամների, այնպես էլ ուսանողական տարբեր խորհուրդների անդամներ, ակտիվ երիտասարդներ։ Չեմ կարող չնշել, որ եկեղեցին այստեղ նաև իր մեծ դերը ունի, որովհետև այս բարեգործական ջոկատը, որը ստեղծվել է, ինքը հենց ստեղծվել է եկեղեցասեր երիտասարդների հիմքի վրա, այնուհետև ներառվել են այլ երիտասարդներ եւս։ Իհարկե մենք որոշակի խտրականություն չենք դնում հայ առաքելական եկեղեցու պատկանելություն ունենալու հետ կապված, այսինքն եթե երիտասարդը ցանկություն ունի մասնակցելու ծրագրին, անկախ իր կրոնական պատկանելությունից դա որևէ խնդիր չի առաջացնում, բայց այո, պիտի նշեմ, որ եկեղեցու դերը բավականին մեծ է այստեղ։ Ինչպես մենք տեսանք այս բնակարանացիկ եւ բնակարան ծրագրի արդյունքներից, կարող եմ ասել, որ փրկվեց 4 ընտանիքի ապագա։ Դա է մեզ համար կարևոր հիմքում այդ գաղափարն էր։ Նաև մեր կարող ենք ասել, որ բարեգործական ջոկատի ծրագրերից եւս մեկը շատ կարևոր էր քայլ դեպի ապագա, ծրագիրը այդպես էր կոչվում, որի շրջանակներում մենք բարեգործական ջոկատի անդամները փորձեցինք գտնել կրկնուսույցների, ովքեր կկարողանային պատրաստակամ էին անվճար պարապել մանկատան երեխաների հետ, որպեսզի հետագայում նրանք կարողանան ընդունվել բուհեր։ Հետաքրքիր էր, որ մարդիկ չէին հավատում ու չէին վստահում, որովհետև մտածում էին, թե ինչ-որ երեխաներ են եկել են 400-ական դրամներ են ուզում ինչ-որ մի հատ թղթի կտորի համար, բայց արդեն որ երկրորդը, երրորդը, չորրորդը արեցինք, այդ վստահությունը մենք առաջինը հենց մենք տեսանք, որովհետև մարդիկ արդեն հենց գալիս մոտենում էին, վայ, մեկ բացիկ, մեկ բնական ծրագիրն է, մեր երեխեքն են, մի հատ բացիկ գնենք, մարդիկ հասկանում էին, որ իրենք իրենց այդ 400-ական դրամներով մեծ հաշվով ինչ-որ պարտականություն են վերցնում իրենց վրա ու դա պատասխանատվություն է դառնում։ Մենք հանդիպում
նկատում ենք թոշակառու տատիկների, ովքեր գալիս են 370 դրամով հաշվում են, ասում են կարող են մի հատ բացիկ ձեռք բերել, որ կարողանան իրենք նույնիսկ այդ 370 դրամը ներդնեն ու որոշակի օգուտ տան։ Գաղափարական փոփոխություն բերեց իրականում ծրագիրը ու ջոկատը մեծ հաշվով գաղափարական փոփոխություն է բերում, որովհետև երբ որ մարդկանց գնում ասում ես, որ այ դու օգնություն ցուցաբերելու հնարավորություն ունես, միգուցե մարդիկ մինչ այդ չէին մտածել այդ մասին, որ կարող են մարդկանց ինչ-որ բանով օգնել, բայց երբ որ դու գնում ասում ես, որ այ քո այս մի հատկանիշը, այս մի գիտելիքը, այս մի հնարավորությունը կարող է ինչ-որ մեկի համար ապական կառուցելու միջոց դառնալ, իրենք սկսում են մտածել այդ մասին։ Եթե անկեղծ ասեմ, առաջին ծրագիրը իրականացնելուց մենք ինքներս չէինք հավատում, որ հնարավոր է։ Մենք էլ ենք անհավատ մոտեցում ցուցաբերում եւ մարդիկ էլ ասում են, որ այս երիտասարդները խելառ են, որովհետեւ հնարավոր չէ, անխելքություն են անում եւ հնարավոր չէ ընդամենը 60 օրվա հավաքել $15000 կամ պահանջող գումարը եւ բնակարան քնել, բայց մենք կարողացանք կապացուցել, ցույց տալ, որ հնարավոր է։ Բացի այդ, արդեն ծրագիրը այնքանով վարակիչ եղավ, որ հաջորդ տարվանից Գուգարաց թեմի եկեղեցասեր երիտասարդաց միությունը եւս նախաձեռնեց նմանատիպ ծրագիր ու իրենք էլ կարողացան մի քանի ընտանիքների, եթե չեմ սխալվում 10-ից ավել ընտանիքների, իրենք էլ կարողացան իրենց ծրագրի շրջանակներում բնակարաններով ապահովել։ Բացիկների վաճառքի հարցում օգտագործել ենք մի շարք մեխանիզմներ, տեղաբաշխում ենք տարբեր ուսանողական խորհուրդներում, Հայաստանի ամբողջ մասշտաբով, տարբեր կազմակերպություններում, պետական եւ ոչ պետական կազմակերպություններում, ինչպես նաեւ իրականացնում ենք մի շարք ակցիաներ, բարեգործական համերգներ։ Մենք տունայցեր ենք իրականացնում, մենք տեսնում ենք ոնց են ապրում այդ մարդիկ։ Մենք չեմ ասում մեր մաշկի վրա ենք զգում, բայց մենք ապշում ենք իրոք, տեսնելով այն խնդիրները, որոնց մեջ իրենք ամեն օր հայտնվում են, հայտնվել են վերջի 20-25 տարիների ընթացքում եւ այդ ամեն ինչը մեր վրա ավելի շատ պատասխանատվություններ դնում, հա։ Ինչպես Գյումրիում բնակվող տասնյակ հազարավոր ընտանիքներ, մեր ընտանիքը եւս երկրաշարժից հետո ապրում էր տնագում եւ ես ինքս երկար տարիներ տնագում ապրել եմ եւ մենք մեր ջոկատի կամավորների մեջ ունենք շատ երիտասարդներ, որոնք եւս որոշակի տարիներ տնագներում ապրել են եւ այդ երիտասարդները կարելի ասել իրենց մաշկի վրա գիտեին, զգացել էին, կրել էին տնագում ապրելու ծանրությունը, դառնությունը, դժվարությունները եւ կարծես դա ավելի շատ ուժ էր տալիս, որ անենք այնպես, որ այն ընտանիքները, ովքեր ընդրված են, այն ընտանիքների փոքրիկները, ովքեր դեռ 7-8-10 տարեկան երեխաներ են, չտեսնեն այն մանկությունը, չտեսնեն այն կյանքը, ինչ տեսել են շատ կամավորներ ջոկատի մեջ ներգրավված լինելով։ Գյումրիում ամեն երրորդը աղքատ է, իսկ ամեն երկրորդը գործազուրկ է, բայց մենք Գյումրիում երբ որ ակցիաներ ենք անում ու 7 եկեղեցու դիմաց թատրոնի դիմաց այլ Գյումրու տարբեր տարածքներում կանգնած վաճառում ենք այդ բացիկները, ձմեռվա այն ամենացերտին, երբ Գյումրիում ասենք -35 աստիճան է, որ մարդիկ արագ անցնում են, տեսնում ես, որ այդ սոցիալապես անապահով խավ, ով գիտի, որ տուն գնա ու վառելափայտ չունի տանը վառելու իր տնակը տաքացնելու, ինքը շատ ավելի մեծ պատրաստակամությամբ էր գնում այդ բացիկը, քան այն մարդիկ, ովքեր երբևէ չէին ապրել տնակներում, չեն կարող այստեղ հարցից հանել հուզականության ֆոնը, որովհետև Գյումրիում մարդիկ բոլոր մարդիկ իրենց կողքը ունեն գոնե մեկը, ով ապրում է տնակում ու ամեն օր մենք առնչվում ենք այդ խնդրին։ Դրա համար էլ վաճառքի առումով Գյումրիում վաճառքները ավելի մեծ էին, քան մյուս քաղաքներում։